Թրիփի միջպետական պայմանագրային փաթեթի մշակման համար երկուշաբթի Մեծ Բրիտանիա կգնա միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչը։ Պաշտոնապես Կարեն Անդրեասյանը Լոնդոն է գործուղվում File Fisher ընկերության հետ քննարկումների։ Թրիփի շուրջ ինչ կարող են պայմանավորվել Հայաստանն ու Մեծ Բրիտանիան։ Հնարավոր քննարկումը Ես դժվարանամ ասեմ, որովհետև հիմնականում այդ բանակցությունները իրենք փակ բանակցություններ են, նպատակահարմար չեն գտնում հանրայնացնեն, ռելիզները բավական սուղ են։ Միջպետական պայմանագրային փաթեթի մասին որևէ ակնարկ չկա Միացյալ Թագավորության պաշտպանության պետնախարար Վերնոն Քոքերի Հայաստան այցի մասին հաղորդագրություններում։ Նիկոլ Փաշինյանի հետ Քոքերը քննարկել է Թրամփի ուղին ու խաղաղության խաչմերուկը։ Փաշինյանն ասել է, որ կառավարությունն ուզում է այդ ծրագրերում միջազգային ներդրումներ ներգրավել։ Քանի որ Հայաստանի ղեկավարը օրեր առաջ հանրայնացրեց այդ շիփի հետ կապված որոշակի դրվագներ, այդ թվում նաև իրավական կարգավորման ներգրավության առումով, իրենք ցանկանում են ինչ-որ ձև, ինչ-որ ֆորմատով ներգրավել։ Դա կարող լինի կազմակերպության տեսքով, օրինակ այդ պահնորդական կազմակերպության տենդերն անելով։ Հայ-ամերիկյան կոնսորցիում է ստեղծվելու, որ որոշելու է, թե որ երրորդ կողմն է մասնակցելու նախագծի շինարարությանը։ Ով է կառավարելու ճանապարհը։ Հայ պաշտոնյաների այս հայտարարություններն են հավանաբար բրիտանացիներին բերել մեր երկիր։ Քաղաքագետի համար ակնհայտ է, որ Լոնդոնը հատկապես ամերիկյան Թրիփ ծրագրի համաձայնեցումից հետո փորձում է իր դիրքերն ամրապնդել Հարավային Կովկասում։ Բնականաբար եւ շատ օբյեկտիվ որ բրիտանացիները պետք է փորձեն process-ի մեջ ներգրավել այս կամ այն ձև։ Արևմուտքը բազմաբևեռ է դարձել, այլևս մոնոլիթ կառույց չէ, նկատում է քաղաքագետը։ Բրիտանական շահերը աշխարհի տարբեր կետերում հակասում են ամերիկյան շահերին, ու այդ կետերից մեկը Հարավային Կովկասն է։ Այնպես չէ որ բրիտանացիները այս թեմայի մեջ նոր են։ Տևական ժամանակ վերջին 2 տարվա մեջ առնվազն բրիտանացիները բազմաթիվ ծրագրեր են ֆինանսավորել, այդ թվում նաև Հայաստանում, Սյունիքի հետ կապված թեմաների ներքո։ Սյունիքում Ֆրանսիան ու Իրանը հյուպատոսություն ունեն։ Ռուսաստանը հյուպատոսարան բացելու մտադրություն ունի։ Մեծ Բրիտանիան Սյունիքում իր ներկայությունն ապահովելու տարբերակ է փնտրում։ Դա գործընթաց է, որի մեկնարկը Նիկոլ Փաշինյանն է տվել քաղաքագետի գնահատմամբ։ Ինքը ասում է, ես չեմ կարող պահել Սյունիքը, ամեն մեկը տեկեք ձեր մասով պահեք։ Մենք փորձում ենք Սյունիքը սարքել ընդհանուր, այսպես դաշտ ու խնդիրն այն է, որ խոսելով խաղաղության խաչմերուկի մասին, դա բախման խաչմերուկ է դառնալու։ Հայաստանում բրիտանական առաջին մշտական պաշտպանության բաժինը բացելու համար է Հայաստան եկել բրիտանացի պաշտոնյան ըստ Մեծ Բրիտանիայի դեսպանության։ Ղևոնդյանի խոսքով հայ-բրիտանական ռազմատեխնիկական համագործակցությունը գաղտնի է պահվում, հայկական մի քանի ստորաբաժանումներ Մեծ Բրիտանիայում են վերապատրաստվում։ Միացյալ Նահանգների հիմա արդեն պատերազմի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը մոտ 4 տարի Հայաստանի պաշտպանության նախարարությունում աշխատում է։ Հասկանում եք ինչի մասն եմ խոսում։ Պաշտպանության նախարարությունը փակ գործունեություն ենթադրող կառույց է։ Հիմա նույնը բրիտանացիներն են փորձում ինչ-որ ֆորմատով ներգրավել։ Հակառուսական ճակատը Հարավային Կովկասում ամրապնդելու փորձեր է անում Մեծ Բրիտանիան, վստահեցնում է քաղաքագետը։ Բայց չի բացառում, որ Միացյալ Նահանգները կարող է հակազդել դրան Թրիփի կառավարումը Ռուսաստանին հանձնելով։ Մամուլի այդ լուրերը անիրատեսական չի համարում Ղևոնդյանը։ Էլի եմ կրկնում, Միացյալ Նահանգների քաղաքականությունը, Ռուսաստանի քաղաքականությունը եւ Եվրամիության քաղաքականությունը բավական տրանսֆորմացվել են։ Այսինքն արևմուտքում այդ տարանջատվածությունը հաճախ նաեւ հօգուտ Ռուսաստանի է։ Դիլիթ Սարգսյան, Հենրիկ Համազասպյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինը իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենակարևորը, ամենահրատապն ու հետաքրքիրը։